Ας πούμε, όμως ότι μη κάνει παπνικιούν καφέ, και παπνικιούν να ανθέλα εσόρο γράμμα. Πούμε, διέτε εμπιζάμω, που ρίσουμε με γερουσμέν, όμως ότι με μερβανάκα, με μέσ, με ρόβουτιν, με ραβίν, όμως ότι δισκαλούμε, ασκαστούμε, κοίτα, այն անցյալ ու այն զոված է մեր երասամարդիկները իրանց կյանքով տվել են այսօրվա ազատությունը։ Հա կարող արդեն չէ գնար, չզովեր, չկնային, չզովեր։ Հետո հազարավոր մենք ունենայինք զոված 15 թիվը, միանդ մերով մեր պապերին մենք չեն ուզում վատ-վատ ասել, ուասնեն համոտ ասել, բայց իրանք շատ սկալ բաներ արեցին, դիմադրը կարեցին, զենքը չվերցրեցին։ Դրանով մենք հասկացանք, տվեցինք հասկացողություն, մենք թուլ ազգենք, մենք ագրեսոր չենք, մենք ստրուկ ենք, ու այդ ստրուկությունը տվեց, որ չէ Հայաստանը մնաց, այս կամ մի փոքր տարածք, որի այն թվերին, այն տարսենը ձենքը վերցրեց ու պաշտպանեց, ասեց չէ, ոչ Սևանը կտամ, ոչ Գայմիզուրը կտամ, ոչ Նոյեմբերյանի կողմը կտամ, այդ ակցիաները վերցրեցին ձենք ու պաշտպանեցին, իրաց կյանքով տվեցին այն սորի չէ մենք իսօր հավաքվել ենք ու մեր պարտք ենք կատարում իրաց առաջ։ Արսենը չզովեր, մենք չենք իսօր մարդկային երևում չի, ու մարդկային բան չի, որ ասենք, ես ուրախության ասնայմ էդեմ դավում է շուշի մազին են, որդով կա ուրախություն մեծ տպրություն կա, ասենք շուշին են տազատում են, զա շուշի մազին ուսում են, բայց այդ շուշին այդ յուրիշ կողմը, կա զովածների քանակը, որի մենք ասենք 58 հոգի է, բայց 58 հոգի չի, Արդամում, ուրիշտերում, մարդունի ասենք, մեր սանմաներն ենքան զոված ունենք, այդ որ դրամար շուշին, ոչ թե շուշին պաշտպանում էին սանմանները, որդոր ունենք մենք մարդիկ, չենք թողում, որ իշա ասենք երոջը կար շուշի հրամանատար, իրա հալալ ապտեր Արդամում էր, էլի հրամանատար էր։ Ինքը պետք ադար իրախոր օգներ, դու պատկերեսակ ընդեղ ինչքան զողունենք, ինչքան դուլան։ Այդ կրվի մասին է ատխոսում ես, դու իմ մատական հնգերերը, որ դու առաջատար է տարես, ինք ուզնեն կատարենք 90% զողվել է, ամենը լավ տղեքը զողվել է։ Ու մնացել են այն մարդիկ, որ ինչա մասնակցել են, եղել են, հետո կա որ ինչա դարիշեն մասնակցը, չեն եղը, բայց գրում են պատմություններ, գրում են, այս գիտեք ինչ, դժվարը այն մարդը, որը կրվել է իրա անցյալ ուղին, պատմի ու չի, ժամանակ չունի, ես ակայ բալեզ, սինդրոմ, называется синдром войны. А синдром войны на корабль разумеет текст разум. Я до кормил массив, кормил дашку, ты сели за руку, за вас семье, до я со своим кормил массив посал, до вот что ты зацикливаешь. Ладно, надо все сказать. Это а прям сатрика, я айспес ашкатанка, талис, ես ոնցորդը իմ հարազատ ես աշկատարկ է, ոնցորդը ես իմ պարտս եմ կատարում, մենք մեր պարտն են կատարում ասելի առաջ։ Մենք եմ կա այդ սուս տանք ու մեր գլխավոր կրվի դերը ու ախաղաց է, ասեն ինպես հրամանատարներ, ասեն ինպես ազատամարդիկ, ասեն ինպես զիմորներ։
nici calea să sărți. N-ai mers, o să zi o racan, asenă, ia parcă catarele, petițiune, ia șmorele, capitale coșiu, mai se-a n-ai mers, ia caldere, ia vorbe, la ele, cu monstra, ia asenă. După care ați vrut până și ia caravare, ne-ai cu 10 km, duc, gealitură, nu mai, vezi, de dărăm, chici. Я сегодня